Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Արա բեն ու արա անենցի մարդին դավադիտ էլի ամեն ինչից, արա բեսամ տսկսել եմ ալարել նատուրի, արա ալարելու մրցույթ լնի, քո արև առաջի տեղը կնգնեմ, են որ կանչեն ասեն արի մեդալը տար, նատուրինեց կալարեմ, որ կասեմ բենու ջան գնա այդ մեդալը բերելի։ Արա Թոմասիկ, մի բան հարցնեմ, արեն մաշնիկ մեջ ինչ է շիտոք պրիբորին կպցրած, որ հեռախոսը դրիր վրեն սկսավ, սենց ես իմ ինչ էր անեմ։ Զայրադշնիկ էր բենո, հո դու չտես չես, լուրջ ես ասեմ, արա տիրդ մեռնի գիտություն, բա մեր էլ ախպեր, եվ այդի սարքելուց հետո մեռա։ Արա լավ հիշեցրիր, գիտես չէ քո պատճառով միջով հիմա հեռախոսիս մեջ Զայրատկա չկա, երեկմանից Զայրադշնիկս վերցիր կորցրիր, ինչ արիր, տվիր, ճարթիր, ուր ախպեր բաբշե Զայրադշնիկս, կարա սնձի ասես ուրա Զայրադշնիկս։ Արա լավ բեն ու արա եկա տղա ես, արա Զայրադշնիկը եղած, արա քան ասիր Զայրադշնիկը սարքիր տրանսֆորմատոր, արա տնաշն է, եկա տղա ես, արա սարքիր պաստանցի, արա Զայրադշնիկը։ Արա լավ է Թոմասիկ, նատուրը արդեն ուղեղս կախեց, արա նենց էլ հոգնած եմ, արա սկնիս գրաֆիկն էլ անենցը խախտվել, որ արդեն կամած կամած դզվում է։ Արա այն որ ստատուս եմ կարդում գրածը, եթե իմ ստատուսում կարդակ, որ ես արդեն Դուբայում եմ ու միամիտ տեղը փողոցում ինձ տենակ, պատկերացրեք, որ դուք էլ եք Դուբայում, էլ տրամադրությունս անիմաստ մի քիչ եկելի։ Բա դու էդ ես ասում, են որ մեկն է գրել է, որ խնդրեմ նկարը սկմեծացնեք, մի քիչ փչեք, անենց եմ շոքում։ Արա Սաբարանցի նորոն մեկին տենում ասում է, ախպերը սանունը ինչ է, ասում է նորի, ասում է բրատ, խիդու որդ հիվ ես որ։ Սաբարանցի նորոն մտնում է ապտեկա, ովշմ ուզում է բոցեր արածելնելի, ասում է ցավը տանեմ, համ փորս ա ցավում, համ գլուխս էլի, բայց կարաս մի հատ ինձ դեղ տաս, որ համ փորացավի համար էլ լինի, համ գլխացավի համար էլի։ Այս ապտիկայի աշխատողը հանում է մի հատ դեղ ա տալի, նույն դեղից կտրում երկու կոճակ տալիս, ասում է այս մեկը գլխացավի ա, այս մեկը փորացավի ա, բայց նայ հանգարճ չշկրվես։ Սաբարանցի նորոն գիշերը անքուն լրվածը կնիկ ասում է նորո խիչ ես քնում, ասում է կնիկ սրոկս լրացավ, ասում է վաղը պտի եմ վալոդի $200 վազվրա տանեմ, պտի հետ տամ, ասում է հա դրա համար չես քնում, ասում է հա դե տանջվում եմ, չեմ կարում քնեմ, որ դից էդ փողը պտի տամ, ասում է լսի քեզի լավ բան ասեմ, ասում է ինչ, ասում է քել զանգի վալոդին, ասա որ էդ փողը չես տալու, մթո ինքը տանջվի չկարնա քնի ու քնի։ Սաբարանցի նորոն ոպշմ Երևանից գյուղ է գալի, հավքվում են հարցու փորձ, թե բա պատմի տենան քաղաքում ինչ կա բան, ասում արա լավ է գնացել էի սիմֆոնիկ նվագախմբի համերգին, ասում արա այդ Երևանցի կետ ինչ բռի ժողովուրդ են չոբ բան, արա ասում է խի ախպեր, արա ասում այդ խեր ծիրիժորը չհասցրեց գլուխը շուրտը ձախ, այս ձախ կողմից սկսան նենց նվագել, ձեռի փեդով դրանց վրա թափ տվեց, դրանք ձենները կդրին, գլուխը ֆրցրեց աչ, այս աշկոմի ժողովուրդը սկսան նվագել, էլի ձեռի փեդը հանեց թափ տվեց, դրանք ձենները կդրին, ասում արա մեկ էլ ենց ես փեդի իջացրեց սաղիր արետ սկսան նվագել, ասում այս ծիրիժորն է փեդը վերցել աչ ու ձախ, ահ ու սարսափեր տալի, ոչ մեկ չէր ենթարկվում, արա ոչ մեկ, մայս դիրիժորն է գժված փեդի իջացրեց, յանեմ որը ինչ ուզում եք արեք սա ձենները կդրին։ Սաբարանցի նորոն մտնում է Վարսավիրանոց, ասում է կդրի ախպերս, ասում այմ ասում է մի իտ սաղ կդրեմ, ասում է չէ չէ ցավը տանեմ, մենակ մազերս։ Սաբարանցի նորոյին նասկին ծագվում է վեկալում տանում է վուլկանիզացիա։ Սաբարանցի նորոն մտնում է դեղատուն, որ դեղ առնի, մի հատ դեղ առնում, ես վաճառողին ասում է մենակ ես, ասում է չէ չէ այքուր ջան մենակ չէ, մենակ կնիկս երեխեքս ավտոյի մեջ են։ Արա այս նոր տարուն Աբարանցի նորոյին SMS-ա գալիս, գրած ալում շնորհավոր ամանոր, ասա թարսա կարդում,
تلقاش باس فرمك عند ناس ما تاني ما سي سانشن اور كنري ناس ما خي بس ما برنا لا اس ام اس انجري لا اسمع انش انجري ما قري لن شنورا ورانا موت يتي عبارانسي نورون لينر شينارار Sabaransi Noro in Goger Bernomen, Vopsham Tanman Nat Padval, Vedroy of Julian Denu, Sragaluha Vertum Kochman Jerimachasum and Dolarka, as much hair, or Eligaluha Kochman Jerimachanam and Evroka, as much hair, Elkochman Jerimachanam and Rublika, as much hair, Kochman Jerimachaluha Hanam and Voskika, or Nakelesigish was from us Matarek Elamirope, as men inch. متغیر جان آخر سخاله کنم جوست کی بانه کنم کام گلوخ زیر کار پایگ جری تا کام من میکش خوری چه ترک برد نم تا کیش کد زی کارنم توش نی آسن خوش کوبس کنه چنک مورانم باجان ارتا گرفل و چنک مورانم سخت من لایک آجوا بودی